Բարև ձեզ։ Ամեկ Պլյուսի ուղիղ եթերում մեդիակենտրոնի կազմակերպած քննարկումն է։ Թեման՝ ինչու չի փոխվում բարեփոխված ոստիկանության ձեռագիրը։ Անդրադառնալու ենք ընդդիմության վերջին օրերին անցկացվող բողոքի ակցիաների ընթացքում ոստիկանության վարքագծին գործողություններին։ Ներկայացնեմ մեր հյուրերին. Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Քրիստինե Գրիգորյան, Արթուր Սաքունց, Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի նախագահ, Թագուհի Թովմասյան, ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր և Արաղ Արագյոզյան, Հելսինկյան ասոցիացիայից։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու և քննարկմանը մասնակցելու պատրաստակամության համար։ Իհարկե, մենք շատ ուզում էինք հաղորդմանը հրավիրել, որ շատ ուզում էինք, որ քննարկմանը մասնակցեին նաև իշխանության ներկայացուցիչները, կառավարության ներկայացուցիչներ, քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորներ, բայց մեր բոլոր փորձերը նրանց եթեր հրավիրելու արդյունք չտվեցին, կամ մերժում էին, կամ զանգերը մնում էին անպատասխան։ Ինչևէ, այսօրվա այս քննարկումը պետք է սկսենք ամփոփելով, գնահատելով և նաև դինամիկա փորձենք արձանագրել։ Ոստիկանությունը 5 օր, այսպես, ուղեկցում է ընդդիմության բողոքի ակցիաներին համապատասխան գործողություններ թույլ տալով, կատարելով, վարքագիծ դրսևորելով։ Ինչպես եք գնահատում այս 5 օրվա ընթացքում ոստիկանության վարքագիծը և ինչպիսի դինամիկա կարելի է արձանագրել։ Փոխվում է դեպի լավը, դեպի վատը։ Խնդրեմ Տիկին Գրիգորյան, ձեզանից սկսենք։ Նախ շնորհակալություն ես քննարկումը կազմակերպելու և հրավերի համար։ Տեսեք, այս ուղղությամբ ասեմ, որ մենք ունենք յուրաքանչյուր բանախոս ունի 3 րոպե ժամանակ։ Շնորհակալություն, այդ օգտակար էր։ Տեսեք, այս օրերի ընթացքում Մարդու իրավունքների պաշտպանի հաստատությունը մշտապես մշտադիտարկել է 24 ժամվա ռեժիմով, մենք մշտադիտարկել ենք գործընթացները և մեր հատուկ արագարձագանքման խմբերը ամեն օր այցելել են, ամբողջ օրվա ընթացքում այցելել են թե Երևանում և թե մարզերում ոստիկանության բաժնումներ, մենք իրականացրել ենք նաև մամուլի և սոցիալական մեդիայի հարթակների մշտադիտարկում և եթե փորձենք այսպես ամփոփիչ ներկայացնել մեր նաև հայտարարությունների քաղվածքը, հանգում է նրան, որ շարունակական բնույթ են կրել այս օրերին բերման ենթարկման ընթացքում անհամաչափ ուժի կիրառման դեպքերը, նաև արդեն ոստիկանության բաժնում անձանց իրենց իրավունքները ներկայացնելու պրակտիկաները հետևողական չեն կատարվել, նաև այսպես շարունակվող խախտում ենք արձանագրել անձանց ստիպողաբար նույնականացնելը, այդ թվում նաև շատ կոպիտ եղել էին դեպքեր, մենք երեկվա հայտարարության մեջ մանրամասնել էինք արդեն կոնկրետ անձի հեռախոսի մեջ մտնելու կամ նրա կամքին հակառակ նույնականացնելու, մենք անգամ իրազեկում տարածեցին քաղաքացիների համար, նշելով, որ եթե անձը բերման ենթարկելիս իրացնում է իր լռելու իրավունքը, որևէ կերպ նրան ստիպողաբար կամ նույնականացման կանոններին չտիրապետելու հիմքով նրան նույնականացնելը անօրինական է։ Մենք նաև արձանագրել էինք անչափահաս անձանց բերման ենթարկելու դեպքեր, դե բնականաբար պարզ է, որ որոշակի տարիքային շեմերում դժվար է տարբերակել, բայց նաև եղել էին դեպքեր, որ բաժնում նրանք մեր միջամտությամբ էին անչափես ազատ արձակվել։ Բնականաբար նաև խախտումների շրջանում պետք է ասեմ, որ արձանագրել էինք նաև ոստիկանության նկատմամբ կոնկրետ բռնության և վիրավորանքի դեպքեր, դրանց մասին մենք նկարագրել էինք, նաև արձանագրել էինք քաղաքացիների բերման ենթարկման դեպքեր, որոնք որ չէին մասնակցում այս օրերին, եղել են, շարունակվել են դեպքեր, ովքեր ակցիային որևէ կերպ չէին մասնակցում կամ ուղղակի այդտեղ պատահաբար են ըստ իրենց պնդումների կանգնած եղել կամ այսպես բերման են ենթարկվել, ունեցել էինք նաև որոշ դեպքերում պատգամավորներին բերման ենթարկելու փորձ, ես ավարտում եմ։ Ես ուզում եմ, որ արդեն դինամիկայի մասին։ Դինամիկայի հետ կապված այսօրվա դեպքերը ինչպիսի պատկեր են արձանագրել։ Տեսեք, որոշակի օրեն պիտի ասենք, որ թվական տվյալներով անգամ ու մեր ծանրաբեռնվածությամբ էլ պարզ էր, որ ավելի քիչ անձինք են բերման ենթարկվել գնալով օրերով, եթե համեմատենք դա պատկերը պարզ է, նաև որոշակի տեսակի խախտումներ էլի պակասել են, բայց շարունակական են եղել նույնականացման պարտադրաբար նույնականացումները, անհամաչափ ուժը որոշ դեպքերում բերման ենթարկելու, ոստիկաններին սադրելու և վիրավորելու դեպքերն են շարունակվել, ու նաև անհանդուրժողականության խոսույթը հանրային հարթակներում։ Խնդրեմ, պարոն Սաքունց։ Մենք արդեն 3 հաղորդում ուղարկել ենք գլխավոր դատախազություն 30 տարբեր դրվագներով,
որոնք արձանագրված են, առնված են, ուրեմն տեսանելի, հա, ուրեմն նյութերով, եւ այս ցույցերը բավական շատ լայն լուսաբանվում են, բարձր ցույցերի կազմակերպիչներն են լրատվական միջոցների շատ մեծ հնարավորություն, եւ դա նաեւ հնարավորություն է տալիս արձանագրելու։ Բայց ճիշտ ասած, ես կուզենայի, քանի որ խոսքը ոստիկանության բարեփոխումներին է, հա, հասկանում եմ, որ իհարկե այս պահերին առաջնային պլան է մղվում, բայց մենք ոստիկանության վարկագծին մշտապես ենք ուշադրություն դարձրել, այսինքն ոստիկանության վարկագծին բարեփոխումների կոնտեքստում, օրինակ մասնավորապես ֆիզգարադոկի հետ կապված, չէ՞, վերջին հաշվով այդ ժամանակ էլ տեսանք ուժի անհամաչափ կիրառում կամ Մարս գյուղի բնակիչներին զանգվածային, ուրեմն ոստիկանության Թումանյանի Ալավերդու բաժին տանելու եւ այդ բռնություններով մենք նաեւ իրականացնում ենք իրավական կամայականության ինդեքս, որը բնութագրում է քաղաքացիների կողմից ոստիկանության ուրեմն ապօրինությունների վերաբերյալ ընկալումը, հա, եւ արձանագրել ենք, որ եթե 2018 թվականից հետո, օրինակ 2019 թվականին ի տարբերություն միջև Թավշյա հեղափոխությունը արմատապես փոխվել էր, հա, հասարակության ընկալումը, ուրեմն ոստիկանական ապօրինությունները շատ նվազել էին, 10-ը, ուրեմն 21 թվականին այդ դրական պատկերը փոքրինչ նվազել էր, այսինքն ուզում ասեմ տենդենսները սա նոր չի, բայց մենք գտնում ենք, որ 5 օրվա ընթացքում, պարոն Սակուտ, գիտեք, արձանագրում 5 օրվա ընթացքում չէ ոստիկանությունը ստեղծվել, եւ ոչ էլ 5 օրվա ընթացքում այս ամեն ինչը ձևավորվում, չէ, ներողություն, ես այս պահի դրությամբ, որ նորից մենք ասեցի 3 հաղորդում տվել ենք 30 դրվասկի առումով, մենք չենք համեմատում, թե մի օր շատ է, մի օր քիչ ներողություն, հա, մենք արձանագրում ենք խախտում, թեկուզ մեկ խախտում է լեղնի, խախտում է, հա, ասենց ասեմ, ոստիկանությունը ըստ էության գտնում եմ, որ խաղաղ հավաքների, հատկապես հանրային այդպիսի միջոցառումների ժամանակ, երբ որ կա բողոքի ցույցեր, հա, ինքը դեռևս պատշաճ պատրաստ չի կարողանալու իրեն դրսևորել, թե ընդհանրապես խաղաղ ցույցի կանոնները պահպանելու առումով, երբ որ ցուցարարներն են բռնության կոչեր հնչեցնում, նա Կարմեն Մարտիրոսյանի կամ Սոս Ջանիբեկյանի նկատմամբ, այդտեղ էլ պետք է կանխարգելիչ միջոցներ ձեռնարկեն, բռնություն կամ սպառնալիքներ հնչեցողներին առանձնացնեն, հա, բայց ոչ թե ամբողջ ուրեմն պատահած որ մայթի կամ մյուս կողմից էլ ինքը քաղաքացիներին նկատմամբ արդեն ոչ թե նրանց պետք է համաչափ լինի, մենք կարծանագրում ենք, որ քանակը չի կարևոր, այստեղ երկու դեպքում էլ, հա, թե բռնություն հնչեցողների, թե իրենց կողմից բռնությունների առումով կան խնդիրներ։ Տիկին Թովմասյան, դուք ինչ պատկեր եք արձանագրում։ Ես ուզում եմ ասել, որ այսօր նորից եղան դեպքեր, երբ անչափահաս տղաների բերման ենթարկելու փորձ եղավ, հայտարարվեց, որ ոտքի կոտրվածք է ստացել տվյալ անչափահասը, նորից պատգամավորին, չգիտեմ, գետնին գցելու դեպք, հայոյանքներ, ծեծ ու կռիվ, ինչ է, ինչպեսի պատկեր կա 5 օրվա արդյունքում։ Շնորհակալ եմ նախ հրավերի համար։ Ես ուզում եմ արձանագրել, որ այն ոստիկանությունը, որին մենք պատկերացնում էինք կամ երազում էինք, այն հարցաթերթիկները, որ բաժանվում էին եւ նոր ոստիկանության մասին մեր նոր պատկերացումները փորձում էինք ձևավորել, դրանք ամենևին չեն արտացոլում այն իրականությունը, որում այսօր մենք ապրում ենք։ Մենք ականատես ենք եղել բռնության կոնկրետ դրսևորումների, բռունցքներով գլխին հարվածելով, մարդկանց դեմքին հարվածելով, նսեմացնելով, գետնին քարշտալով, տանելով, կիսամերկ վիճակով մեքենան մտցնելով քաղաքացիներին, ոտք ու ձեռք կոտրելով, գիտեք, երկու աղջկա ձեռք է կոտրվել այս ընթացքում ոստիկանության գործողությունից, եւ վերջին դեպքը այսօր երեխայի մասով, որ ասեցիք, անչափահաս երեխային բերման ենթարկել, այսինքն ոստիկանության ձեռագիրը մեծ հաշվով մնացել է նույնը, եւ մենք արձանագրենք, որ որևէ դինամիկա կա, ես չէի ուզենա որևէ դինամիկայի մասին խոսել, որովհետեւ մենք խոսում ենք մարդու իրավունքների եւ ոստիկանական գործողությունների մասին, որոնք իրար հետ բացառապես չեն խաչվում, եւ նաեւ ուզում եմ որպես մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հանձնաժողովի խորհրդանական հանձնաժողովի ղեկավար
տեղեկացնել, որ 3 գրություն եմ ուղարկել ես էլ իմ հերթին գլխավոր դատախազին հաղորդում հանցագործության վերաբերյալ, տարբեր դրվագներով, փաստերով, լուսանկարներով, լինքերով, եւ նաեւ միջազգային հանրության ուշադրությունն եմ հրավիրել մի շարք դեսպանների Հայաստանում հավատարմագրված մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող մի շարք կազմակերպությունների աշխարհում, եւ նաեւ ունեմ արձագանքներ, կոնկրետ Եվրամիության դեսպանն արդեն արձագանքել է, որ ուշի ուշով հետևում են, եւ բավականին հետաքրքիր արձագանքեր եւ սթափեցնող, եւ նրանք էլ էին արձանագրել իրենց հերթին ոստիկանական գործողությունները, ինչպես նաեւ ոստիկանական գործողությունները ազատ խոսքի եւ մամուլի նկատմամբ։ Դուք տեսաք, որ նաեւ լրագրողներն են թիրախավորված, լրատվամիջոցներն են թիրախավորված, ինչը անընդունելի է, եւ ես ուզում եմ ասել, որ միայն այս 5 օրվա դինամիկայը ոստիկանությանը գնահատել ես չէի կարծում, որ դա ամենաճիշտ ճանապարհը կլինի, որովհետև կհիշեք, դրանից առաջ մենք խոսում ենք նաև խորհրդարանում բազմիցս բարձրաձայնել եմ հորը, երբ որ երեխայի առաջ, աչքի առաջ ծեծելով բերման ենթարկեցին, այսինքն այդպիսի դեպքերը շատ ավելին են եղել նախկինում, որոնցից ըստ էության դասեր չեն քաղվել եւ շարունակում են նույն գործելաոճը ու շարունակում են քաղաքացիների նկատմամբ ակնհայտ անհանդուրժող վերաբերմունքը։ Ինչու անհանդուրժող, կամ ինչու եմ այսում այդքան ակնհայտ, որովհետև քաղաքացիները խաղաղ ակցիա են իրականացնում, երթ են անում, ոչինչ, ոչ մի ուրիշ բան տեղի չի ունենում, եւ մեկ էլ ոստիկանությունը հանկարծ որոշում է մտնում է երթի մեջ ու սկսում ծեծուջ արտահայտ, մարդկանց բերման ենթարկել, այսինքն չի կատարվում այնպիսի գործողություն, որը որ հակասում է օրենքին, կամ որը որ այդքան անհապաղ ուժի կիրառում է պահանջում։ Էլ չեմ խոսում ոստիկանական ուժերի մասին 3 խորհրդանում։ Խորհրդանը ուղղակի պաշարված էր, դիպուկահարն էր, լուսաձայնային նռնակն էր։ 4 տարի առաջ Նիկոլ Փաշինյանն ասում էր, ազգային ժողովի դռները բաց են, բոլորդ կարող եք գալ զբոսնել ձեր ընտանիքներով, եւ երեք մեզ լուսաձայնային նռնակները դիմավորեցին։ Անդրադառնանք այս թեմայի, խնդրեմ, պարոն Ղարագերդյան։ Շնորհակալություն, բան իրականում ես որպես Հելսինկան ասոցիացիայի փաստաբան բազմատիվ խոշտանգումների գործերով դատաաններում, իրավապահ մարմիններում ներկայացնում եմ դժողների շահերը, եւ այսօր, երբ որ համեմատություն ենք բերում 2018 թվականի եւ այս մի քանի օրվա դեպքերի, ծրագիրը նույնն է, բոլոր միջոցները, ինչպես են հավաքները ծրվում, ինչպես են հավաքի մասնակիցների նկատմամբ բռնություն կործադրվում, ինչպես են փորձում նույնականացումը անձնական տվյալների պաշտպանության հետ կապված, նկարեն հեռախոսների մեջ մտնեն ոստիկանությունը, իրականում այս մի քանի օրվա պատկերը չէ, որովհետև իրավապահ եւ դա իրավական համակարգում բազմաթիվ իբրև թե չագերտավոր բարեփոխումներ իրականացրեցին, բայց այսօր ինչ ենք տեսնում, նույն գործելաոճն ենք տեսնում, նույն բռնություններն ենք տեսնում, եւ անդադ, երբ որ մենք 4 տարի առաջ խոսում ենք ոստիկանական համակարգի բարեփոխումների մասին եւ սրա մասին էր խոսքը, որովհետեւ հեղափոխությունից հետո Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ այլևս որ Նոր Հայաստանում պետք է բռնություններ չլինեն, սակայն եւ ես իմ աշխատանքին տասկում կարելի ասել հետաքննություն եմ իրականացրել, եւ շատ հետաքրքիր բան եմ ասել, որ այն անձին, ովքեր որ խոշտանգման հոդվածով պաշտոնատար ոստիկանների մասին է խոսքը, գտնվում են ամբաստանյալի հատորին, եւ ասենք նրանց 7 տարի ազատազրկում է սպառնում, այդ անձին ստանում են նոր պաշտոններ, պաշտոնները բարձրացվում են, եւ այդ անունները հստակ կա, ես կարող եմ բոլորին ներկայացնել, թե պետ մենք մեր կայքով տեղադրել ենք այդ անունները, եւ այսօր ինչի ենք մենք խոսում անդադ այդ մասին, ինչի որպես պետք է ամբաստանյալը նոր պաշտոն ստանա բռնություն կործադրելու ժամանակ, նրա համար, որ այսօր ոստիկանական համակարգը բարեփոխվեր, այդ բռնություն կործադրողները դադապարտվեն, կամ առնվազն նրանց պաշտոնները, եթե կասեցվեր եւ այս անպատժելիությունը վերանար, այսօր չէր ստացվի այն վիճակը, ինչ որ կար։ Պարոն Ղարաղոզյան, դուք ունեք ինֆորմացիա, թե այսօրերին երբերման են ենթարկում, ինչ է տեղի ունենում արդեն ոստիկանության բաժանմունքներում, էլի խոշտանգումներ, էլի ճնշումներ, թե ուղղակի տանում են, տպավորություն է, որ տանում են, մի քիչ պահում են, մի քանի ժամ ու բաց են թողնում բոլորին։ Արդյունքում իսկ ներսում ի՞նչ է տեղի ունենում, ունեք ինֆորմացիա։ Նման ինֆորմացիա չունեմ եւ ավելի ինֆորմացիա մարդու իրավունքների պաշտպանը կներկայացնի, բայց միայն հավաքի մասնակցին տանել եւ այնտեղ 3 ժամ պահել
դա արդեն իսկ հոգեբանական տեսանկյունից պետք է այստեղ քննարկման առարկա դառնա, արդյոք բեմային ենթարկել իրավաչափ է եղել, ոստիկանության գործողությունների իրավաչափ է եղել, որովհետեւ ես համացանցով, երբ որ տեսնում եմ ինչպես բեմային ենթարկողին ոստիկանը ծեծում է, դա արդեն առնվազն շատ վատ բան է։ Տիկին Գրիգորյան, ես այստեղ ուզում եմ նաև այսպես միջանկյալ նշել, գրված են մասին, որ պաշտպանի աշխատակազմի ներկայացուցիչների համար դժվար է աշխատանքը բաժանմունքներում, փաստաբաններին չեն թողնում կամ փաստաբանները թույլ չեն տալիս ինֆորմացիա տալ աշխատակիցներին, այդպիսի խնդիր կար թե չէ, լուծվել է թե չէ, եւ ինչ պատկեր կա ներսում արդեն բաժանմունքներում։ Շնորհակալություն, ես երևի թե առիթ օգտագործեմ բաժնում ոստիկանություն բաժնում արդեն հոշտանգման ձեր վերաբերյալ ձեր հարցի առնչությամբ ասեմ, որ մեր արագարձագանքող խմբերը, որոնք Երևանում մարզերում այցելել են, մենք որևէ նման դեպք չենք արձանագրել, այսինքն բաժնում հոշտանգման դեպք չենք արձանագրել։ Հիմնական խնդիրները ասացի վերաբերում են անձանց իրավունքները չներկայացնելու, լրության իրավունքի իրացումը խոչընդոտելու, ու նաև օրինակ շատ որոշ դեպքեր նաև արձանագրել էինք, սահմանված 3 ժամից ավել պահելու դեպքեր էին արձանագրել, եւ մեր ուսումնասիրությունները ցույց էին տալիս, որ հիմնականում անձինք բերման են ենթարկվում ոստիկանի օրինական պահանջը չկատարելու համար, այս հիմքով են, բայց նաև շատ դեպքերում բերման ենթարկելիս հենց այդ վայրում անձանց հիմքը բերման ենթարկման չէր ներկայացվում, սա նույնպես եղել է շարունակական խնդիր, եւ ի դեպ սա նաև շարունակական խնդիր էր եղել, սա ու նաև 3 ժամից ավել պահելու դեպքերը եղել են շարունակական խնդիր, որը նաև ոստիկանության բարեփոխումների ռազմավարությունով էր նշվում եւ այլն։ Հիմա տեսեք, մեր ինչ վերաբերում էր, այո, փաստաբանների հետ կապված, տեսեք, մենք 2 օր ունեցանք դեպքեր, որ հենց կոնկրետ 2 փաստաբաններ ոստիկանության տարբեր բաժիններում հետևողականորեն վարքագիծ էին դրսևորել, այսինքն նրանք գալիս են բաժին ներկայացնելու բոլոր բերման ենթարկված անձանց շահերը ըստ իրենց, եւ երբ բաժին էին մտնում պաշտպանի աշխատակազմի արագարձագանքման խմբերը, իրենք օրինակ նույն բերման ենթարկված ունի 20-ից ավել մարդկանց ներկայությամբ ասում էին, որ մենք ձեր իրավունքները պաշտպանում ենք, պետք չի խոսել եւ այլն, այսինքն այս հետեւողական վարքագիծներ եղել, բայց եղել էր կոնկրետ 2 փաստաբանի կողմից, այսինքն սա համատարած պրակտիկա չէր եղել, սակայն ինձ համար կարեւոր էր, որ մենք նախապես ընդհանրություն դրանք առավելապես ընդդիմության շահերը ներկայացնող, ինչով էր պայմանավորված այս պայմանավորված չեմ կարող ասել, ինչով էր պայմանավորված, ինչ որ քաղաքական դրդապատճառներ դժվար են պատկերացնում, չէի ուզենա որևէ տենց պնդում անել, բայց նաև ուզում եմ արձանագրենք, որ բաժիններում շատ փաստաբաններ, նաև փաստաբաների հետ մեր ներկայացուցիչների համագործակցությունը շատ բարձր մակարդակի է եղել, եւ ընդհանրապես փաստաբաների հետ համագործակցությունը բարձր մակարդակի վրա է գտնվում, ուղղակի ինձ համար կարևոր էր որպես կանխարգելիչ նման ազդակը հղել, դրան հետո նաև խոսակցություններ եմ ունեցել որոշ փաստաբանների հետ, այդ թվում պարոն Զորաբյանի հետ եմ խոսակցություն ունեցել, եւ մենք վերահաստատել ենք 2 այդ մոտեցումը, որ այդ նման նման դեպքերը ընդունելի չեն 2, եւ պիտի այդ համագործակցությունը բարձր մակարդակի լինի, որտեղ դա բխում է հենց այդ պահին անազատության մեջ գտնվող անձի իրավունքներից, եւ ուզում եմ ասել, որ մեր արձագանքները, մեր հետեւությունները, խախտումները, այդ թվում հանցագործության մասին պնդումները, այսպես բոլորը ուղարկվել են ոստիկանություն, և ես նախաձեռնել եմ նաև ոստիկանության հետ կոնկրետ հանդիպում, կոնկրետ դեպքերով հետևողական քննարկում իրականացնելու համար, բացի ընդգրագրությունը, որ իրականացվում է։ Շնորհակալություն։ Հարցս գուցե մի քիչ տարօրինակ թվա, բայց այնուամենայնիվ իրատեսորեն մենք ունենք հնարավորություն լավ ոստիկանություն ունենալու, այսօրվա ոստիկանությունից տարբեր ոստիկանություն ունենալու։ Ինչու եմ սա ասում։ 2008-ին, 2018-ին, 2022-ին պատկերը կրկնվում է, անկախ նրանից ով է իշխանությունը, հանրապետական է կլինի, քաղաքացիական պայմանագիր է կլինի, անընդհատ խոսվում է բարեփոխելու մասին, բայց երբ որ պահը գալիս է, այսպես դրսևորման պահը գալիս է, պարզվում է, որ ոչինչ էլ չի փոխվում։ Իրատեսական է մեր ակնկալիքը բարեփոխված ոստիկանություն ունենալու։ Չնայած ես ոչ թե դիտարկում եմ իրատեսականը, թե ոչ, այլ պարտավոր, դա պարտավորություն է, հա, պետությունը պարտավոր է ունենալ ոստիկանություն իրավապահ մարմին, իհարկե ոչ միայն ոստիկանության մասին է խոսքը, ես այդ առումով համաձայն եմ այդ անպատժելիության հաղթահարման, այսինքն եթե ապօրինի գործողության համար պատասխանատվությունը անխուսափելի գործում է, ապա դա ունենում է անպայման ազդեցություն։ Հիմա
այդ անխուսափելի պատասխանատվության ինստիտուտի առումով ունենք խնդիրներ միանշանակ։ Դա պայմանված է քնչական մարմինների, դա պայմանավորված է դատախազական մարմինների, ի վերջո նաև դատական մարմինների, հա։ Այնպես որ հնարավորության տեսակետից ես արձանագրում եմ հետևյալը, և դրա մասին մենք բազմից ենք խոսել։ Բարեկային ծառայության ոստիկանների գործողություններից ես հիմա մինչև հիմա բողոք չեմ լսել, հա։ Այնտեղ կան ոստիկանության այն ստորաբաժանումները, որոնց ուղղությամբ բացարձակապես, որպես այդպիսին, բարեփոխում ասածը չի կատարվի, այդ կարմիր, հա, սև բերետավորումն ասած նույնն են մնացել։ Սարանում էր արմատական, ուրեմն, տարբերություն ասեմ, որ ի սկզբանե, օրինակի պատ մեկ ես գտնում էի, որ ոչ թե պետք է հատվածային, այլ ամբողջ համակարգը անցնի բարևարկության, հա, մենք դրա պահանջում ենք վետինգ ասածը, հա, զտում, որովհետև այն ոստիկանը, որը մինչև 2018 թվականը մարդու իրավունքը խախտել է, և մնացել է անպատիժ կամ անպատասխանատու, հիմա քաղաքացին հեղափոխությունից հետո մեծ ակնկալիքներով մտնում է ոստիկանության բաժին և տեսնում է այդ ոստիկանին կամ դատավորին կամ դատախազին կամ քննիչին, որը իր իրավունքը խախտել է և մնում է դեռևս պաշտոնի, դիսոնանս է, չէ, առաջանում, և մենք այդ էինք առաջարկում, որ ամբողջությամբ փոխվի։ Ես նույնիսկ կրկնեմ, եթե Պարեկային ծառայության ոստիկանների կողմից կլներ այդպիսի բռնություններ, հա, ուրեմն նշանակում է դա կամ ուրեմն ինչ-որ թերություն, որտեղ դա բացառություն, բայց ես մինչև հիմա չեմ տեսել։ Այո, պետք պարտավոր են փոփոխությունը կատարել, և ցավալին այն է, որ այդ բարեփոխումների այս ծրագիրը, որ իրականացվում է, և պահանջում էր նաև ներքին գործերի նախարարություն, որը մինչև հիմա պետք է ստեղծված լիներ, և այս հարցերը պետք է արդեն ոչ թե ոստիկանապետ բան, այսինքն դու պարլամենտը արդեն ներքին գործերի նախարարին պետք է հրավիրեր և բացատություններ պահանջեր, այսինքն ստեղ կա անհատական պատասխանատվության, չէ, ստեղ տարանջատվում է գործադիր իշխանության, քաղաքական իշխանության և իրավապահ մարմնի, հա, այդ բնագավառում գերատեսչությամբ, ուրեմն, պատասխանատվության ինստիտուտը հասցեագրված, թե չէ հիմա ամբողջը ուղղվում է միտեղ, և դա այդ մեկ անձի պատասխանատվությունը արդեն անվստահություն է առաջացնում ընդհանրապես համակարգի նկատմամբ։ Հնարավոր է, հնարավոր է, որովհետև այն ամենայն, նույնիսկ եմ կրկնում, կա այդ փոփոխության փաստը, բայց դա կարող ենք համարել ամբողջական կամ կարող ենք համարել համակարգային մոտեցում, ոչ, չեն կարող համարել, պետք է ուրեմն ամբողջ համակարգը, ես մի բան այդ բնախադասին թուլտվեք, չպետք է այսպիսի դեպքեր լինեն, իրադարձություններ լինեն, որ անընդհատ այդ համակարգային մոտեցման մասին խոսենք, հա, միջև այդ պետք է անընդհատ կատարվի, սա է խոսքը։ Այն, որ պարոն Սակունց ասեց, միջև այդ պետք է դա կատարել, ասենք հանրապետականները ձեր կարծիքով բահ բաց թողեցին, այդպես է, չէ, մինչև ես պետք է հանրապետականները այս պահը անեին, հիմա հանրապետականները շատ դժգոհ են ոստիկանությունից, հանրապետականը պատիվ ունեմ խմբակցության ուժերից մեկն է, դուք ընդհանրապես իրենց հետ խոսում եք այս մասին, որ պահը դուք բաց թողեցիք, դուք պետք է ինչ-որ բան անեիք, կամ ասել մի բան, քննադատել մի բան, ինչ որ դուք էիք անում, արդյոք ճիշտ է։ Ընդհանրապես այս խոսակցությունը կա խմբակցության ներսում հանրապետական հատվածի հետ։ Այնքան ոչ ճիշտ հասցեատիրոջ տվեցիք այդ հարցը, բացարձակապես, բայց խոսակցություն չեմ ունեցել։ Ես պատիվ ունեմ խմբակցության պատգամավորին, ներկայացնում հայրենիք, հանրապետականին, այո, ես ներկայացնում հայրենիք խոսակցության հատվածը և խոսակցություն չեմ ունեցել, հետևաբար այդքանով ձեր հարցին պատասխանեցի։ Իսկ ինչ վերաբերում է, իսկ տարօրինակ չի թվում ձեզ, երբ ասենք հանրապետական որևէ պատգամավոր խոսում է այն մասին, որ չգիտեմ, օլիգարխի թիկնազորը գալիս է ու միջամտություն է ունենում, չի հիշեցնում սա ձեզ անցյալը, որը հենց հանրապետականինն էր։ Գիտեք, ինձ շատ բան կարող է հիշեցնել, բայց նորից խնդրում եմ հարցի հասցեատիրոջը շատ ուղիղ գտնել, և հետևաբար ես ուզում եմ վերադառնանք մեր թեմային, և մեր թեմայի մասով ուզում եմ մենք նկատենք մի շատ կարևոր բան, որ համենայն դեպս նախկինում չեմ արձանագրել ոչ լրագրողական գործունեության ժամանակ, ոչ պատգամավորական, որ ազգային ժողովի ամբիոնից պատգամավորները հրահանգներ տան ոստիկանությանը ինչպես աշխատել։ Այդ որ շատ վավ, շատ վատ եք աշխատում, շատ թույլ է, շատ ոչ համաչափ է, այո, դուք պետք ավելի խիստ լինեք, դուք ավելին պիտի անեք, այ նման կոչերին ես կուզենայի անդրադառնալ, որտեղ սրանք ուղիղ քաղաքական հրահանգ են, որ քաղաքականությամբ համենայն դեպս բացարձակ չեզոքություն պահպանելու հանձնառություն ունեցող գերատեսչությանը քաղաքական հրահանգներ են հնչում ազգային ժողովի ամբիոնից, և ընդ որում նկատենք, որ ոչ միայն ոստիկանությանը,
Այդպիսի հրահանգներ հնչեց ազգային ժողովի պաշտպանության հանձնաժողովի կողմից ԱԱՀ-ին եւ պաշտպանության նախարարին, որ հավաքի մասնակից երիտասարդները պետք է գնան բանակ, այսպես ասեմ, եւ նաեւ ուզում եմ անդրադառնալ ոստիկանի օրինական պահանջ ձևակերպմանը։ Այս մասին երևի մենք պարոն Սաքունցի հետ մեր նախկին կյանքում շատ ենք խոսել, ինչը նշանակում ոստիկանի օրինական պահանջ։ Օրինակ ես եմ շատ իմ գիտակից կյանքում տարբեր տարիներին հանրավակների ու երթերի մասնակցել եմ։ Ոստիկանը կարող է իր տրամադրությունը այդ պահին շատ վատ լինի եւ ասի, այ դու քեզ կողմով պիտի անցնեք ու դու հանկարծ մի քիչ ոտը տես կողմ ես դնում, ասում ես ասեցի, ես մյուս կողմով ու գնում ա կոնֆլիկտը։ Պիտի հասկանանք, ինչ է ասվածը ոստիկանի օրինական պահանջ։ Եվ արդյոք ոստիկանի օրինական պահանջը չի բխում ազգային ժողովի ամբիոնից հնչեցված քաղաքական հրահանգից։ Սրանք շատ կարևոր են, որովհետև եթե մենք գնում ենք արդեն իրավական դաշտ, ոստիկանի օրինական պահանջը պիտի ունենա հենց օրինական հիմքն։ Իսկ ինչ վերաբերում է բաժնում ծեծելու դեպքերին, ես ցավոք սրտի այդ երիտասարդը չուզեց, որ իր անունը հրապարակվի, ինքը ինձ խոստովանեց, իմ ազատության հրապարակում մոտեցավ, ասեց ինձ ծեծելեն, ասացի խնդրում եմ տվյալները տուր, որ գնանք, ասեց նախ 2 տարի առաջվա հանրավակին մասնակցել եմ, ոչ միայն տանում բերմեն էլ չեմ ուզում, դրա համար միայն էլ չեմ գրելու, բայց ականա չէ կարողում շնչել։ Դա այսօրվա դեպքեր 3-2 օր առաջ է մոտեցել ինձ։ Ուզում եմ ասեմ, գուցե նաև այսպիսի բաներ կան, այսինքն այդ անընդհատ գնալ, բերել, տանել, դիմումներ գրել, որոշ դեպքերում հարթիկ խուսափում է։ Իրականում կան այդ խնդիրը կա, այո, տվյալական եւ իրավապահ ոստիկանական համակարգում, երբ որ անձը հաղորդում է ներկայացնում եւ օբյեկտիվ բազմակողմանի եւ լրիվ քննություն չի իրականացվում, որի արդյունքում են անընդհատ բարբերաբար առերեսումներ են կատարվում պաշտոնատար անձանց հետ, որ քաղաքացիները, երբ որ այդ ամեն ինչի միջով անցնում են, շատ քաղաքացիներ պատրաստ չեն այլևս նոր հաղորդումների մասին խոսելու կամ նոր հաղորդումներ ներկայացնելու, որովհետև մինչև օրս 2018 թվականի այդ բռնությունների դեպքերով բարբերաբար հադուկ քնջագան ծառայությունը եւ այս եւ հիմա արդեն իսկ հակակոռուպցիոն կենտրոնը, կոմիտեն նույն կորձելավորությունը շարունակվում, արդեն ավետորեն խոշտանգման կորձերը չի քննում եւ այսօր նմանատիպ խնդրի արջև են կանգնած, երբ որ քրեական կամ քրեական կորձը մի կերպ հասնում է դատարան եւ դատական process-ները տևում են 8 տարի, 5 տարի եւ անդադար դժողը պարտավոր է ամեն ինչի միջով անցնել, երբ որ ես խոսում եի անդադար հոշտանգման կորձերի նկատմամբ արագ քննությունների, արդյունավետ քննությունների մասին շատ դեպքերում հադուկ քնջական ծառայության քննիչները ինձ ասում են, որ դու ուզում ես, որ պարտադիր բոլոր ոստիկանները տադապարտվեն, բայց իրականում ես չէի ուզում, որ բոլոր ոստիկանները տադապարտվեն, այլ համակարգը պետք է մաքրվի։ Տեսեք, ձեր կողմից հարց հնչեցվեց, օրինակ մենք կարող ենք ոստիկանական համակարգ բարեփոխել, այո, մենք կարող ենք ոստիկանական համակարգ բարեփոխել, պարզապես երբ որ հեղա խանգարում, ասեք ինչն է խանգարում, ով չի ուզում, որ բարեփոխվի համակարգը։ Հաստը այն է, որ ապացույց է պրակտիկան ցույց տվել, երբ որ անձին մեղադրանք են առաջադրում, ասենք նոր նորքի ոստիկանության բաժնում, երբ որ աշխարհի չեմպիոնին ծեդիեն են տարգում, նոր նորքի ոստիկանապետը քրեական հետապնդում է դատարացվում է եւ նշանակվում է Չարենցավանի ոստիկանապետ։ Այսինքն սրանից հետո դժողները ինչ կարծիք ունենան յենտադրյալ հիմա քննվող գործի մասին արդյոք, ինչ որ մեկը պատասխանատվության ենթարկվելու է խոշտանգում գործադրելու կամ այդ խոշտանգումը իր ներկայությամբ կամ թողտվությամբ կատարելու համար, բնական է, այստեղ նաև խնդիր կա դժողների կողմից վստահությունը հետաքննության եւ կամ տվյալական համակարգի նկատմամբ, երբ որ դու տեսնում ես, որ խոշտանգման ես ենթարկվում, սակայն ՄՊԹ-ը, որ լիազորությունները անցել է եւ այդ ամեն ինչին լսել է եւ որով է քայլի ձեռնարկել, այսօր Չարենցավանի ոստիկանապետ է, ինչ ոստիկանական համակարգի մասին է բարեփոխումը, որի հետևանքն է այսօր այս օրերին ինչ որ տեսնում ենք ոստիկանական համակարգում կատարված այս գործողությունները։ Պարոն Սաքունց, կարող ենք ասել, որ որքան էլ բարեփոխումներ տեղի ունենան կամ ջանքեր ներդրվեն ոստիկանական համակարգը բարեփոխելու, միևնույն է, երբ այսպիսի իրավիճակ լինի ընդդիմություն իշխանություն արճակատման, տեսնելու ենք, որ էլի ոստիկանությունը նույնն է, հինն է, որևէ բարեփոխում չի երևում։
տպավորություն է, որ որևէ իշխանության ձեռք չի տալիս, ձեռնտու չէ բարեփոխված ոստիկանություն ունենալը։ Գիտեք, այդ մոտեցումը ճակատագրով դատապարտվածի, հա, մենք ընդհանրապես որպես այդպեսին անհաշտ ենք նման բանով եւ երկար տարիներ կապ չունի։ Մինչեւ 18 թվական թե 18-ից հետո ջանքերի իմաստը եղել է իրապես հասնելու հիմա։ Ես ուզում եմ անպայման Տիկին Թոմասյանի այդ կարևոր արձանագրմանը անդրադառնամ քաղաքական գործիչների խոսույթին։ Որտեվ դուք եք հիմա ասում, հա, ընդդիմություն, դիմություն եւ այլն կարող են փոխվել։ Իհարկե միանշանակ է, որ հեղափոխությունից առաջ իշխանությունը ու հիմի ես չեմ համեմատի իրար հետ, ընդհանրապես չեմ համեմատի։ Այդ ամբողջ այն ժամանակահատվածը, որ մենք որակում ենք ու ցավոք սրտի քաղաքական չտվեց պետության զարթման ժամանակաշրջանը իր ամբողջ մեխանիզմներով, հա, դա կազմակերպված մի ամբողջ փոքր խմբավորման կողմից տիրապետվում է մեր ամբողջ համակարգը։ Հիմա չեն տիրապետում, ի դեպ ասեմ, այդ թվում է թե տիրապետում են, ասենք հիմա չկա քաղաքական հետևողական կամքը փոփոխություններ կատարելու։ Եվ այս առումով, այո, դա ուշագրավ է, կապ չունի ընդդիմադիր, թե դիմադիր քաղաքական գործիչը պարլամենտի անդամ, օրենսդիր մարմնի ներկայացուցիչը, պետք է խոսի իրավունքի գերակայության սկզբունքի ապահովման մասին։ Հա, այսինքն, երբ որ խոս քաղաքական գործիչի, այն էլ օրենսդիր մարմնի, չէ՞, որ շնաշող օրենսդրական փոփոխության իմաստը կոնստիտուցիան կատարման նկատմամբ վերահսկողության հիմքում պետք է լինի, թե ինչքանով են իրավունքները, մարդու իրավունքները պաշտպանված, ինչքանով են այդ իրավունքներին չնպաստող գործոնները վերացվում, սա է, բայց խոսույթը չկա։ Մեկ ասում է ապրես, մյուսն ասում է թե չապրես, ապրեք ոստիկան, չէ, բայց մենք չենք խոսում, ասում թե ապրես ոստիկան կա, մենք ասում ենք ոստիկանը խախտում է իրավունքը կամ չի խախտում իրավունքը, չէ, մի դեպքում անգործությունն է ցուցաբերում, երբ որ ցույցին ոչ մասնակից կամ այլ հայացք ունեցող քաղաքացին նկատմամբ բռնություն լինում, մի դեպքում էլ չափից դուրս ուրեմն գործողություն է կատարում արդեն ցույցի ինչ որ մասնակցին նկատմամբ, էլ ես քաղաքական հայաց, մենք ասում ենք, որ իրավապահ մարմինը չպետք է նայի քաղաքական նպատակահարմարությունը, հա, եւ քաղաքական գործիչների մեսիջը, այդ բառը ցույց տվեք, պետք է հիմնված լինի իրավունքի գերակայության վրա, սա է ամբողջ տրագեդիան։ Ամենակարևոր, եթե թույլ կտաք, հենց պատգամավորները ժողովրդին են ներկայացնում, իրենք ընտրվել են ժողովրդի կողմից եւ հետեւաբար բացառապես իրենք մեկ շահ պիտի սպասարկեն՝ Հայաստանի Հանրապետության քաղաքացու շահը։ Գիտեք, շահը մի քիչ այլ բան աներեգություն, շահը որովհետեւ կարող են լինել քաղաքական շահ, տնտեսական շահ, խնդիրը վերաբերում է իրավունքի գերակայության, մարդու իրավունքի կոնցեպտը պետք է լինի խոսքի հիմքում, թե չէ մի խմբի շահերը, նայն միած խմբի շահերը, այդ են այդ շահերի քաղաքացին է, այս պիտի իրավունքը պահպանի։ Տեսեք, այդ շահերի պաշտպանության միտումը, այդպես ան բանը, այդ անզուգ զգտումը կորցնում է իրավունքը, որպես այդպեսին իրավունքը դառնում է, չգիտեմ, ոչ էական նշանակություն ունեցող հարց, որ ու դառնում է առնշադրության կենտրոնում, ամբողջ մեր ջանքերը դրա մեջ է։ Այո, քաղաքական գործիչները եւ հատկապես պատգամավորները պատասխանատվություն ունեն անկախ նրանից, թե դա կլինի ուրեմն ընդդիմադիր թե դիմադիր, հանդես գա ժողովրդավարական իրավական պետության սկզբունքներից, սա այս խոսույթը պետք է, բայց ցավոք սրտի մենք տեսնում ենք, որ ասենք այս քաղաքական նպատակահարմարության բաղող է ներին։ Ես ներկայացնեմ, թե ինչ են ասում իշխանությունը ներկայացնող պատգամավորները այս ամբողջ իրավիճակի վերաբերյալ, բայց նախ Տիկին Գրիգորյան, խնդրեմ, եթե ավելացնելու բան ունեք։ Շատ կարճ ասեմ, որ մեր ուսումնասիրությունները հենց այդ քաղաքական գործիչների կողմից ու հատկապես պատգամավորների կողմից խոսույթի մասին ասեմ, որ մեր ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ եւ մեզ համար հավասարապես դատապարտելի են այն քաղաքական գործիչները, այն պատգամավորները, ովքեր խրախուսում են ավելի սաստիկ միջոցներ, ավելի սաստիկ ցաստկությամբ ուշ կիրառելու, հավասարապես անընդունելի ու դատապարտելի են այն պատգամավորները, ովքեր հավաքներ են կազմակերպում եւ ղեկավարում եւ սպառնալից տոնով են խոսում, սպառնալով հաշվե հարդարով եւ պատժով ոստիկանությանը, երկուսն էլ անընդունելի են, որովհետեւ եւ սրա լուծումը ըստ էության համակարգային, այո, ներքին գործերի նախարարության ստեղծումն է, որը կունենա քաղաքական պատասխանատու, ում կարելի է կանչել քաղաքական ամբիոնի մոտ քաղաքական պատասխանատվության հարցերի, եւ ըստ այդմ ոստիկանությունը
եւ պաշտպանված եւ զսպված կլինի այս վերահսկողությամբ, քաղաքական վերահսկողությունից զատ նաեւ կհեշտացվի քաղաքացիական հասարակության վերահսկողությունը։ Սա շատ կարեւոր է, կարծում եմ։ Տիկին Թոմասյան, քանի որ խորհրդարանի միակ ներկայացուցիչը, օրենսդիրի միակ ներկայացուցիչը դուք եք, հնարավոր համարում եք ներքին գործերի նախարարություն ստեղծելու նախաձեռնությամբ հանդես գալու այս տարբերակը, անհրաժեշտությունը տեսնում եք։ Նախ ցավալի է հերթական անգամ արձանագրել, որ իշխանության ներկայացուցիչները խուսափում են գալ եւ առարեսվել իրականության հետ եւ բանավեճի մասնակցել, առաջին անգամը չէ, որ այսպիսի իրողության ենք մենք ականատես լինում, բայց ես տեղեկություններ ունեի մի ժամանակ, որ այդպիսի բան քննարկվում էր եւ նման ծրագիր կար, ուղղակի չգիտեմ ինչ արդյունք եղավ եւ ինչու մինչեւ հիմա չկա։ Փաստ այն է, որ չկա։ Ես չեմ կարծում, որ դա անդիմության գործառույթն է եւ անդիմությունը պիտի դա նախաձեռնի, հետեւաբար այդ մասով էլ հարցը ուզում եմ փակել, բայց ուզում եմ նաեւ անդրադառնալ միանշանակ, որովհետև այն իմաստով է դա կարևոր, որ հաշվետվողականությունը եւ քաղաքական պատասխանատվությունը լինելու է ակնհայտորեն, եւ օրինակ ես որպես հանձնաժողովի նախագահ կկարողանամ հրավիրել ոստիկանության պետին կամ նախարարին տվյալ դեպքում եւ քաղաքական պատասխանատվություն պահանջել, իսկ հիմա մենք կարող ենք հրավիրենք եւ քաղաքական նպատակահարմարությունից ելնելով վարչապետը որոշի, որ նրա փոխարեն կգա, չգիտեմ, տեղակալը կամ որևէ վարչության պետ, ինչը խորհրդանական վերահսկողության տեսանկյունից ընդհանրապես չի համապատասխանում այդ գործիքակազմերի կիրառման սկզբունքներին։ Տիկին Թովմասյան, ներողություն, որտեղ վարչության պետական ոստիկանության ծառայողը Տիկին Թովմասյանի հարցերին պատասխանելու համար կլինի կաշկանդված իր զսպվածության սկզբունքով եւ չի կարող, բայց նաեւ արդարության համար նշենք, որ այդ նախագիծ ազգային ժողով ներկայացվել էր մինչեւ արտահերտ ընտրությունները, մինչեւ անցած տարվա փետրվարին էր ներկայացվել եւ հիմա անընդունելի կերպով հետաձգվում է։ Եվ նաև մի բան եմ ուզում ավելացնել, կհիշեք օրերս Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ Հայաստանի թիվ 1 բրենդը ժողովրդավարությունն է։ Եվ ուզում եմ այդ ժողովրդավարության շատ ուղիղ օրինակ բերել։ Այսօր տեղեկացա, որ Վանաձորում հանրային ծառայողի աշխատանքից ազատվել է Facebook-յան իր էջում ստատուս գրելու համար, լինքով կիսվելու համար, եւ հետո վերջում հիմքում դրված էր, որ հանրավաքի է մասնակցել, դրամարին ազատել են աշխատանքից, ու հրամանի հիմքում դրված է դա։ Այսինքն, ժողովրդավարական երկրում մենք խոսում ենք խոսքի ազատությունից, խոսում ենք քաղաքական տարբեր հայացքներ ունենալու մասին, դրանց ազատ կամ արտահայտման մասին, բայց մենք տեսնում ենք դրա ուղիղ հակառակը՝ բռնություն եւ կոնկրետ հաշվեհարդար հանրավաքին մասնակցելու համար։ Իհարկե, հանրային ծառայողը, ուզում եմ կանխել նաեւ հնարավոր հարցը, հանրային ծառայողը կաշկանդված է քաղաքական հայացքներ արտահայտելուց, բայց մինչև 18:00-ից հետո նա ազատ է դրսևորել որպես քաղաքացի եւ որպես հակափաստարկ այդ ձևաչափին։ Նաեւ ուզում եմ բերել օրինակ, երբ որ Նիկոլ Փաշինյանը կազմակերպում էր հանրավակ եւ ամբողջ պետական ապարատը գլխականակով բերման էր ենթարկվում այդ հանրավակին, որևէ մեկի նկատմամբ նման հրամանագիր չի արձակվել, որ ազատ են աշխատանքից աշխատանքային ժամին հանրավակի մասնակցելու համար։ Ահա ժողովրդավարության բրենդը ինչպես է Հայաստանում արտահայտվում։ Ժամանակ պետական ծառայողների կարիք էին մասնակցել միտինգներին ու բերման էին ենթարկում։ Բերման էին ենթարկում։ Ո՞վ կարող ենթարկել իրանց։ Բերման էին ենթարկում ճակերտավոր։ Ճակերտավոր, նկատի ունեմ, որ աշխատանքի վայրից ավտոբուսներով բերում էին հանրավակի աշխատանքային ժամին։ Եթե դուք այս մասով ավելացնելու բան ունեք, մեր ժողովրդավարությունը, մեր բրենդը, մեր ցույցերն ու ժողովրդավարությունը, եթե ունեք, ժողովրդավարության ասվածը միայն խոսքերով եւ հայտարարություններով չէ, այլ գործերով է։ Տեսեք, խոսվեց ներքին գործերի նախարարություն ստեղծելու, սակայն ես միանշանակ կողմ եմ, ինչ որ բան փոխելու, ինչ որ բան բարեփոխելու, բայց եթե նորից պետք է ներքին գործերի նախարարությունում այն պաշտոնյաները աշխատեն կամ նոր պաշտոններ ստանան, ովքեր որ խոշտանգման 301 հոդվածով Մեղադրյալի կամ Կասկադյալի ատոմ նախատեսության ինչեր ունենք, որ չեն նշանակվել այդ պաշտոնները։ Չէ, լավատեսություն չունեմ, որովհետև հստակ նույն վերջի դեպքով, օրինակ Ստեփանովան, Կալինոյ ճանապարհին, երբ որ չգիտես ինչ պատճառով քաղաքացիներին կանգնեցին եւ բռնության ենթարկեցին, այդ գործով նորից պաշտոնյաները, մեկը լինելով Մեղադրյալի ատորին, իսկ մնացածները կարգավիճակ չունենալով, այդ անձինք շարունակում են համակարգում աշխատելու, պրակտիկան ցույց է տալիս, որ որևէ բան չի փոխվի ու շարունակում են այդ ամեն ինչը շարունակվել, բռնությունները ու
այս անպատժելությունը ոստիկանական համակարգում։ Պարզապես ես որպես փաստաբան կամ իրավապաշտպան ուզում եմ որևէ պաշտոնատար ոստիկանի կողմից պարզաբանում, թե այդ անձինք ինչ հիմքով են նմանատիպ պաշտոններ ստացել կամ շարունակում են իրենց աշխատանքը ոստիկանական համակարգում։ Դուրս չտանք այն միտմանը, որ եթե այս խնդիրները կան, ուրեմն ժողովրդավարությունը վերջ, հա, բառացիոն մի քանի օր առաջ, երբ որ Ֆրանսիայում բավական մեծ ցույցեր էին, շատ ավելի ուրեմն դրանից Ֆրանսիան չդադարեց ժողովրդավարական պետություն, հա, այստեղ բոլորին այլ մասն է խոսքը, ամեն մի գործով ինչով է տարբերվում, եւ մենք դրա համար հիբրիդային ռեժիմ ենք անբանո, հա, ոչ թե անբանո, հիբրիդային ռեժիմ ու կառավարման ուրեմն պետություն ենք գնահատվում ավտոիտարից արդեն անցում։ Խոսքը վերաբերում է իրապես, երբ դա մենք արձանագրում ենք վատ վերաբերմունքի, խոշտանգումների գործերով պետությունը ջանքեր չի գործադրում արդյունավետ քննություն իրականացնել։ Այդ ջանքեր ասածը վերաբերում է հենց այդ նաև այդ փաստերին, ինչի՞ մար, որ ցանկացած հաղորդում պետք է անպայման քննության առարկա դառնա շատ շուտ, արդյունավետ, որպեսզի չհնանա, հա, ժանկետի առումով, եւ մեղավորը կամ պատասխանատուն այդ վատ վերաբերմունքի բացահայտվի եւ պատասխանատվություն կրի, այսինքն այստեղ պատասխանատվության անխուսափելիության ինստիտուտը մեր մոտ թույլ է։ Ազգային ժողովում մի բան է պատգամավորը ելնելու քաղաքական դիմաց հարց բարձրացնի, այդ նույն հարցը ոնց որ փաստաբանն ներկայացնում, մի բանա այստեղ բարձրացնես, որովհետև այնտեղ քաղաքական մտնոլորտ է ձևավորվում, այնտեղ քաղաքական պատասխանատվության հարցեր են, այնտեղ արդեն բանը չես կարող փարալ, ոնց որ դատարանում, ի՞նչ կարող է շատ բան դրսում խոսած, բայց գալիս ես դատարան, պետքա հիմնավոր փաստերն ասես։ Սա էս բանը պետքա հասկանալ, որ ժողովրդավարության կարևոր ինստիտուտներից մեկը վերահսկողական ինստիտուտն է, դա պարլամենտական վերահսկողությունը, դատական վերահսկողությունը, դատախազական վերահսկողությունը, թե չէ հիմա բոլոր այդ քրեական գործերով այնպես չէ, որ մենակ ոստիկանները գլուխ են պահում, ասենք թե բա քննի չէ, լավ, քննչական գործողության նկատմամբ դատախազը, հսկողությունը իրականացնող դատախազը, ի վերջո լավ դատան ուղղ, բա դատական մեր մոտ այդ վերահսկողական մեխանիզմները շատ թույլ են, եւ մենք արձանագրել ենք, ու հիմա էլ արձանագրում ենք անպատժելիությունը, չենք հեռու գնում սարի թաղի դեպքերով լրագրողների նկատմամբ, այո, այսինքն այս անպատժելիությունը հենց վերաբանը, երբ որ կապչունի դեպքերի ժամանակակրության հետաքրքիր բան էլի, վերջերս կարճացին այդ քրեական գործը, գիտեմ, մենք մի քանի անգամ բացվել է, վերաբացվել, նույնիսկ կարծում եմ, ես շատ հետևողական եմ, ես հաճախ դիմում եմ այդ բանը, մենք ազգային անվտանգության ծառայությունները դերլա քննում այդ խոշտանգման գործերը, վկայություններ այնքան շատ են, դու համարում ես, չէ՞, ազգային անվտանգության ծառայության քնչական վարչությունը բավական որակյալ եւ այլն, չեն հայտնաբերել բռնություն կատարողին ոստիկանության բաժնում, դուք հասկանում եք, աբսուրդ, ու նույնը դնարավոր եք համարում բարեփոխումը, պարոն Սակոն, բայց ի՞նչ են կանի, կարող ամենանքի բանը, չէ, չէ, ես տեսնում եմ ներերեսին, ես գնահատում եմ հնարավորությունները, տեսեք ոնց արա, մի բանը հնարավորությունների դաշտը անհամեմատելի է, հա, բազմ ձեզ ասում, կար հստակ կոնցեպտուալ մի հատ չոտկիս բանը, հստակ համակարգ, որտեղ ոչ մի բան չէ, հիմա այդ հնարավորությունների դաշտը ես տեսնում եմ, սրա մասին կարծում եմ ուզում անել, նայեք, մենք հիմա բոլորս խոսում ենք, որ ոստիկանության այս կամ այն աշխատակիցը բռնություն գործադրեց, չգիտեմ, որ պատմեցի քիչ առաջ, մեկին կիսամերկ է տանում, մեկին ուղակի ֆիզիկական բռնության ենթարկելով, մյուսին ցավ պատճառելով, չկա որևէ, մինչև այսօր 5-րդ օրն է, որևէ մի դեպք, որ նույնականացվել է ոստիկանը եւ ասել են, որ այ ինքն է, եւ մենք իրա նկատմամբ իրականացնում ենք ծառայողական քննություն։ Պաշտոնական տեղեկությունից չի տրվել, որտեվ ես բոլոր դեպքերով ուղարկել եմ հաղորդում հանցագործության մասին, եւ ինձ չի տրվել այդ պաշտոնական, եթե դուք ստացել եք, շատ ուրախ եմ, լավ կլինի, բայց խոսքը հանրային դաշտ, այսինքն դուք ստացել եք, որովե մեկը տեղյակ չի դրա մասին։ Խոսքը տեղեկացակ, տեք ինֆորմացիա, ինչ կարեք, եթե արդեն ունեք այդ ինֆորմացիան։ Ես պիտի տեղեկացնեմ, այսինքն ես դիմել եմ եւ պիտի ինձ տեղեկացնեն, հասկանում եք, ես խոսում եմ պարլամենտական վերահսկողության մասին, դա ֆիկցիա է, մեծ
ֆիկցիա մեջ եղել այս մասին հրաապարակային հայտարարություն։ Մանրամասն ֆիկցիա։ Տեսեք, իրականում խոսքը վերաբերում է հենց այն դեպքի մասին, որ հենց առաջի երկու շաբթի օրներ տեղի ունեցել ոստիկանի կողմից բերման ենթարկման պահին, երբ անձը այլևս արդեն ոստիկանության ձեռքերում էր, ոստիկանության ծառայողի կողմից հարվածներ են հասցվում եւ մեր կողմից միանգամից դա ուղարկվել էր ոստիկանություն պահանջելով պարզաբանումներ եւ ըստեյության ընդունել դա որպես հաղորդում։ Տեսեք, իրականում մենք ցանոցվեցինք, որ ոստիկանը նույնականացման խնդիր չկար ծառայողի դեմքը եւ ամեն ինչը, այդ լինքով մենք ուղարկել ենք պարզեր եւ այդ մասով ոստիկանությունը հանդես եկավ նաեւ հայտարարությամբ, որ ծառայողական քննություն են իրականացնում հասկանալու համար հիմքերը, քրեական արարքի հատկանիշները, որպիսի հետագա ընթացքը ապահովի, բայց նաեւ մենք դատախազություն ենք դիմել եւ դատախազությունը ասել էր, որ բոլոր բռնության հնարավոր դեպքերով իրենք վերահսկողություն են իրականացնում, այսինքն այս մասով եւ մենք լինելու ենք հետեւողական, ուզում եմ առիթ օգտագործել ասելու հանրային ծառայողի պաշտոնյա ազատման դեպքի հետ կապված, հա մեր մոնիտորինգը բացահայտել էր եւ մենք հետեւողական ենք լինելու, պարզաբանումներ ենք պահանջելու իրավասուններից, որպիսի հասկանանք ինչ այդ որ իրավունքի խախտումներ եւ կամ ինչ պարտականության խախտումներ։ Լավ, հիմա ես ուզում եմ ներողություն տիկ ինֆորմացիան։ Հիմա ես ուզում եմ մի փոքր քաղաքական հատվածին անդրադառնանք, ներկայացնելով իշխանության ներկայացուցիչների, падգամավորների, ազգային ժողովի նախագահ գնահատականը, պարզ է, որ իշխանությունը թերևս այսօրվա իրավիճակում միակ կողմն է, որը դրական է գնահատում ոստիկանության աշխատանքը, շնորհակալություն է հայտնում, գործողությունները համաչափ է համարում, ասենք նույն ազգային ժողովի նախագահը Անդրանիկ Քոչարյանը ասում է, փայլուն է շնորհակալություն։ Այնտեղ Տիկին Գրիգորյան, ես ուզում եմ մի փոքր ուղղակի այս մասին խոսենք։ Անդրանիկ Քոչարյանը ասում է, փայլուն է, ամեն բան լավ է, իսկ այնտեղ մարդու իրավունքների խնդիրներ որ կա, դա ոնց որ թե իր խոսքի մեջ այդպիսի տպավորություն է ստեցում, ամենակարևորը չեն։ Կարևորը փայլուն կատարել է եւ շնորհակալ ենք։ Դուք էստեղ խնդիր չեք տեսնում։ Ես խնդիր տեսել եմ եւ արդեն խոսել եմ պարոն Քոչարյանի հետ այս թեմայով։ Այսօրվա այո, այո, դրա մասին եմ խոսել, եթե կարելի է։ Ինչի՞ ուզենա, չի ուզենա այդ խոսակցության մանրամասները բացահայտել։ Ես ուղղակի ուզում եմ ասել, որ իմ ուղերձը մնում է նույն այս առումով, որ քաղաքական պատասխանատու, հանրային պատասխանատու դերակատարները եւ առավել եւս ժողովրդի կողմից ընտրված падգամավորները իրապես համաձայնելով պարոն Սակունցի հետ պետք է օրինակելի լինեն իրենց խոսքում եւ գործում, հատկապես իրավունքի գերակայության եւ իրավունքների պաշտպանության հարցերը առաջին տեղ մղելով եւ ոչ թե դրանք ստորադասելով որևէ կերպ։ Ամենում է ընդունվել ձեր ասվածը, ձեր նկատմամբ։ Մենք շատ բարեկամական զրույց ենք ունեցել։ Եվ հիմա նաեւ Էդուարդ Աղաջանյանի խոսքին գրառմանն եմ ուզում անդրադառնալ, կարծում եմ, որ տեղյակ եք, երեք ներկայացնում է, որ փողոցով քայլելուց իրեն մի աղջիկ հայոյել է, հետո ինքը հիշում է Սոս Ջանիբեկյանի նկատմամբ այդ շիշնետել է նրա նկատմամբ եւ ի վերջո եզրակացնում է այսպես, որ ըստ այդմ պետք է արձանագրել, որ ոստիկանության կողմից գործադրվող ուժը իրապես անհամաչափ է բառից մեղմ իմաստով, հակառակի իմաստով Երևանի փողոցներում պատտվում են ագրեսիվ տրամադրված խուլիգանախմբեր եւ դրանց նկատմամբ իրավապահ համակարգի վերաբերմունքը պետք է լինի համապատասխան։ Այդ էր պակաս մի հատ էլ մարդիկ Երևանի փողոցներում զգուշանալով քայլեն։ Չգիտեմ, ինչ որ մեկնաբանություն, ինչ որ արձագանք կա Տիկին Թովմասյան այս գրառմանը։ Ես իմ սկզբանը, երբ որ ասացի, որ падգամավորները հրահանգներ են տալիս ոստիկանությանը, հենց նաև այս գրառումը նկատի ունեի, որովհետև ակնհայտորեն քաղաքական հրահանգ է իջեցվում ոստիկանությանը, իր ավելի կոշտ լինել, ու նրանք ավելի են ոգևորվում, եւ այն ոստիկանները, ովքեր որ բռնություն չեն գործադրել, տեսնելով քաղաքական իշխանության տրամադրվածությունը, այլ ավելի ագրեսիվ են դառնում։ Սա շատ բնական ռեակցիա է եւ իշխանության ցանկացած ներկայացուցիչ պիտի գիտակցի պատգամավորը ի պատասխան ագրեսիվ խմբերի։ Գիտեք, ագրեսիվ խմբեր միշտ եղել են բոլոր հանրավակների ժամանակ։ Եթե ցանկացած քաղաքացի կարող է սադրանք իրականացնել եւ ոստիկանության գործառույթն է կանխել այդ սադրանքը եւ չթողնել ինչպես իր նկատմամբ սադրանք իրականացվի, այնպես էլ երկրորդ քաղաքացու նկատմամբ։ Այսինքն լիդերները, անդիմության առաջնորդները այս հանրահավաքում ձեր կարծիքով ինչքան որ հնարավոր է տիրապետում են իրավիճակին, վերահսկում են իրավիճակը։ Օրինակ ես դրա համար ասեցի երեկվա երթին, ես կանգնել եմ, որ հասկանամ իրականում ինչքան մարդ կար, ես Պարոնյան փողոցի սկզբում կանգնել եմ, 25 րոպե հաշվել եմ, մարդիկ գնում էին 25 րոպե, Պարոնյան փողոցով երթը գնում էր։ Կարո՞ղ եմ մի քաղաքացի Հայաստանի Հանրապետությունում ասել, որ 25 րոպեանոց երթին ամբողջությամբ կարող է տիրապետել։ Այսինքն ինչ տեղ ունեցավ Ալոնեի դիմաց տպավորություններ, որ ինչ որ պահ վերահսկողությունը կորյալ։
Ես կարծում եմ, որ այդպիսի իրավիճակներ շատ կարող են լինել, որովհետև երբ որ շատ են քաղաքացիները, անվերահսկելի իրավիճակները ուղղակի անխուսափելի են։ Բայց ես ուզում եմ մենք խոսենք անպատժելիության մասին, ինչի մասին այստեղ մեր բանախոսները տարբեր առիթներով նշեցին։ Անպատժելիությունը հայտնի ճշմարտություն է, անպատժելիությունը ծնում է նոր հանցագործություններ։ Եվ կհիշեք, չնայած դուք ասեցիք հաղորդման ընթացքում կանդրադառնանք, բայց ուզում եմ անդրադառնանք, որովհետև Երուտիկ Ինֆորմացիան, եթե պարոն Ղարագյուզյանը այս մասով ունի ավելացնելու բան, լսենք նրան, դա արդեն կանդրադառնա։ Բայց իմացաք ինչի մասին։ Ենթադրում եմ Անդրանիկ Քոչարյանի եւ այսօրվա նիստին։ Ոչ, ես ուզում եի խոսեմ պետական պահպանության ծառայության ղեկավարի պահվածքի մասին։ Կխոսենք դրա մասին էլ։ Շատ լավ։ Իրականում, տեսեք, մենք այստեղ խոսում ենք ոստիկանական համակարգի բարեփոխումների, բայց սակայն չեմ կարող չանդրադառնալ ընդդիմության հանրավակի ժամանակ տեղի ունեցող այդ ադելության խոսքի, այդ որոշ նաև անձանց նկատմամբ բռնությունների, երբ որ մասնավորապես Սս. Ջանիբեկյանին անվանեցին թուրք և հետագայում շշով փորձ կատարվեց հարվածել, իրականում, երբ որ մենք նաև հանդուրժում ենք ադելության խոսքը և գեներացվում է ադելության հավաքի, չէ, լիդերների կողմից կազմակերպված անձանց դատապարտման մասին։ Բայց այսօր ես լսեցի, որ Իշխան Սաղաթալյանը ասաց, մենք դատապարտում ենք ցանկացած նման դեպք և ցանկացած քաղաքացի, ով որ չի կիսում մեր հայացքները, մենք պարտավոր ենք հանդուրժող լինել և միասնականությունն է մեր կոչը։ Եթե չեք լսել, ուղղակի ասեմ, եթե խոսում ենք, պիտի ամբողջական պատկերի մասին խոսենք։ Բայց ասենք, երբ որ ֆրիկա են ասում, երբ որ ասում են նույն Նիկոլ Թուրք, Նիկոլ, սա արդեն շարքային մասնակիցների մասին չի։ Այստեղ չկա այդ նույն հատվածը, նույն, չգիտեմ, ավելի զգուշավոր լինելու, ավելի, չգիտեմ, բարեկիրթ լինելու անհրաժեշտություն։ Հիմա այս պատկերացնում եմ, թե ընդդիմությունը ինչպես կարձագանքի իմ բարեկիրթ լինելու այս այնուամենայնիվ ավարտեմ, այդ երբ որ ադելության խոսքը գեներացվում է եւ հանրավակների ժամանակ, ես օրինակ կադրերով տեսել եմ, թե ինչպես են նաեւ ոստիկաններին հարվածում, հայ խառը արդահայտությունները կատարվում են անձինք, ովքեր որ իրենց կարծիքը չեն կիսում, բռնության են ենթարկվում, կամ օրինակ մի հատ լրագրողի նույնիսկ եղել է նաև լրագրողների նկատմամբ բռնության դեպքեր կամ ադելության կոչեր, իրականում, եթե որ նաև ամենացավալին այն է, որ դա կատարում է ոստիկանների ներկայությամբ և ոստիկանները որևէ քայլ չեն ձեռնարկում, իրականում սա խնդիր է, երբ որ ադելության խոսքի կամ այդ գեներացմանը ուշադրություն չի դարձվում, չի կանխվում, իրականում անդառնալի հետևանքներ կարող է լինել այս հողի հիման վրա հանցագործությունների կատարումը, նաև չի պատճառում ծանր հետևանքներ լինի, գնում եմ, որ պետք է կանխվի ցանկացած տեսակի ատելություն։ Շատ հստակ է օրենքը հավաքների մասին, սահմանում է հավաքի կազմակերպչի պատասխանատվությունը, սա օրենքի մասին է խոսքը, և հավաքի կազմակերպիչը ըստ էության պետք է համագործակցի իրավապահ մարմնի հետ, դա է պահանջով, և միշտ գոնե ես ինչքան որ ակցիաներ կամ բան կապի մեջ ենք եղել, իմաստով որ եթե հանկարծ ինչ-որ սադրանք կամ բան, այսինքն ի սկզբանե դու ասում ես, էս պահվածքները մեր հավաքի կողմից, մի ռոպեներ, և համագործակցությունը խնդիրն չի, որ ընդհանրապես վերացական, այլ կոնկրետ Արմեն Մարտիրոսյանի դեպքը չի դատապարտվել, ներողություն, Սոս Ջանիբեկյանի դեպքը անվանականի մասին է խոսքը, անվանական ներողություն, Տիկին Թոմասյան, դատապարտվել է, գիտեք եթե, երբ որ լրագրողը հարց է տվել և ի պատասխան հարցի է դատապարտվել, ոչ թե անհրաժեշտություն է տեսել և հարկի համարել հանդես գալ։ Դատապարտումը, գիտեք, հիմա պետք է 4-ով անընդհատ գործադրել, որ հայտնաբերեն բռնություն գործադրողին, որ ոստիկանությունը Չորս սադրիչի ինքս տեսել եմ, ոնց են հանձնել ոստիկանությանը։ Հիմա տեսեք, այն որ ոստիկանությունը, եվ մենք ոստիկանության նկատմամբ ճիշտը, պահանջը ներկայացնում ենք անգործության չափից դուրս գործողության հետ կապված, այսինքն եթե կա բռնություն, դու պետք է չնայես, կանգնես, նայես, որ մարդուն նկատմամբ, մյուս կողմից եթե կա բանը, ուրեմն ինչ-որ ակտիվ գործողություն ցույցի մասնակցից կամ քաղաքացու նկատմամբ, դա չի նշանակում, որ պետք է ցույցը ջարդ անես, այսինքն պետք է համաչափ լինի միջոցները, այս երկու, եւ սա է այս երկու գործողությունների, հա, բանը հիմքում պետք է լինի իրավունքի, հա, տեսակետից, որ դու կարողանաս պահես քեզ այնպես,
Եվ այո, եթե ատել մտնոլորտը իհարկե ցանկացած հանրահավաքի ժամանակ շիկանում է ինչ որ բանով։ Եվ եթե այդ շիկանումը եւ ոնց որ դուք նշում եք, որ կարող է հասկողությունից դուրս գա, դրա պատասխանատուները հավաքի կազմակերպիչը։ Որտեղ ինքնա այդ հավաքը ղեկավարում եւ ինքը պետքա կարողանա, նույնիսկ ես կարող եմ ասել, միչեւ հիշեցի, հատուկ նույնիսկ թեֆկապներ կան, բանը, այսինքն հավաքի կազմակերպիչները պետքա ուրեմն իրենց երթը ուղեկցող մարդկանց նույնիսկ բանանեն, նշանակեն, հա, որ այդ արվելա ինչ որ միշտ չի արվել, բայց պետքա արվի, եթե ուզում եք իմանանք, ասենք թե խաղ հավաքի, ասենք թե բոլոր կանոնների պահպանան, ինչի համար, որպեսզի հնարավոր լինի իրապես այդ սադրանքները, կարող են հատուկ մարդիկ են, չէ՞, ներգրավում, ասենք սադրելու համար։ Դուք ուղղակի տեղյակ չեք լինում, երևի ճիշտ կլինի լուսաբանել, ես հիմա կփոխանցեմ հավաքի կազմակերպիչներին, որ պետք է լուսաբանեն, որտեղ իսկապես սադրիչներ շատ են գալիս, ու դրանք նրանց բոլորին փոխանցում են ոստիկանությանը։ Ցանկացած գործողություն, անկախ նրանից, թե ում կողմից, այդ կենտրոնական հարցը իրավապահ մանրտվյալ դեպքում ոստիկանության հստակ գրագետ։ Չգիտեմ, երեք դուք նկատեցիք, երեք ազգային ժողովի մոտ մի մարդ է, մի քաղաքացի է հայտնվել, որը գնացել շիշը նետել է ոստիկանների ուղղությամբ ու փախել է։ Քաղաքացիներն են կազմակերպիչները վազել այդ մարդուն, բռնել, բերել, տվել ոստիկանության։ Ոստիկանությունը ոչինչ չի արել։ Ինչո՞ւ, այսինքն, քանի որ մեր ժամանակը մոտենում է ավարտին, նախ պիտի խնդրեմ, ենթադրում եմ դուք Սարգիս Հովանեսյանի պատասխանի մասին եք խոսել։ Ես ժամանակը մոտենում է ավարտին, ուզում եի արձանագրենք անպայման։ Արձանագրենք, բայց ազնիվ լինելու համար արձանագրենք, որ բոլոր նախագահների թիկնազորի պետերը միշտ աչքի են ընկել այսպես նույն պահվածքով տարբեր դրվագներում։ Ես նախագահների դիտապահների պետերին պիարտարածնեի։ Ես ամենևին սխալ պատկերացում եմ ձեր պատկերացումը։ Սարգիս Հովանեսյանի պահվածքի մասին ես ուզում եի անպատժելիությունը շեշտել այն իմաստով, որ մի անգամ նա падգամավորի նկատմամբ իրականացրեց բռնություն եւ քրեական պատասխանատվության չընդարկվեց։ Հարուցվեց քրեական գործ, ինչպես մեր իրավաբանը ասաց, քրեական գործի, այսպես ասեմ, ձևական քննությունը տեղի ունեցավ, падգամավորը գնաց հարցակնվեց, Սարգիս Հովանեսյանը հարցակնվեց, բայց պատիժը չեղավ։ Դա ծնեց նոր հանցագործություն։ Շատ վատ է իհարկե, բայց նախադեպեր կան եւ այդ նախադեպերը ավանդույթի ուժ են ձեռքբերում արդեն։ Դա շատ վատ է։ Հիմա պետք է փոխվի, թե չպիտի փոխվի։ Պիտի փոխվի անպայման։ Իհարկե, բաթ ավանդույթները պետք է դադարեն։ Անպայման պետք է։ Մենք դրա մասին ենք խոսում։ Մենք խոսում ենք այս բարեփոխումների մասին, մենք խոսում ենք երկրում փոփոխությունների մտնոլորտի մասին, ու յուրաքանչյուր նախորդ վատ նախադեպը պիտի բացառելով գնանք առաջ, ոչ թե կրկնելով։ Իսկ մեր մոտ ճիշտ հակառակն է դեր ունենում։ Եվ վերջում արդեն ես իսկապես ուզում եմ անդրադառնալ Անդրանիկ Քոչարյանի հայտարարությանը կամ նախաձեռնության ավելի ճիշտ։ Այսօր արդեն Պաշտպանության հանձնաժողովը ազգային ժողովի մի փոքրիկ այսպես նիստ էր կազմակերպել, որին հրավիրել էր Պաշտպանության նախարարության ներկայացուցիչներին, եւ որն էր իմաստը, որ տեսնել, թե արդյոք հանդրահավաքի մասնակիցների մեջ այսպես ովքեր կան ենթակա զորակոչման խոսքը 30 օրյա, 3 ամսյա, 7 օրյա, 10 օրյա այս զորավարժությունների մասնակցելուն է վերաբերում։ Նախ ուզում եմ հասկանալ, իհարկե այնտեղ շատ լավ ներկայացվում է շատ մանրամասն, որ խնդիրը հայրենիքն է, խնդիրը հայրենիքի պաշտպանությունն է, եւ անկախ նրանից ովքեր կքննադատեն այս նախաձեռնությունը, պետք է հիշեն, որ մենք ունենք պաշտպանության խնդիր։ Բայց այնուամենայնիվ, ձեզանից սկսենք նորից, Տիկին Գրիգորյան, կա այստեղ իրավունքների խնդիր, քաղաքացիական իրավունք իրացնելու խնդիր, ասենք, եթե մարդը գալիս է հանրահավաքի մասնակցելու, և ասենք հիշում են, որ այստեղ զորակոչի կարիք կա։ Տեսեք, իրականում վարժական հավաքների մասնակցության, դրանց անցկացման անհրաժեշտությունը ու դրա հրատապությունը, անկախ էս հավաքների իրադարձությունների հետ անկախ, մենք քննարկել ենք վերջերս Պաշտպանության առընթեր խորհրդում, որտեղ հենց նույն բան Քոչարյանը եղել է, Պաշտպանության հանձնաժողովի նախարարության ներկայացուցիչներն են եղել եւ այլն։ Մենք որպես Պաշտպանի հաստատություն բարձրացել ենք մի շարք խնդիրներ վարժական հավաքների խնդրումների հետ կապված։ Իհարկե, ես չգիտեմ, պարոն Քոչարյանի, ես չեմ հասցրել տեսնել նյութը, բայց վարժական հավաքների մասնակիցների ու կազմակերպման մասով կան հստակ կանոններ։ Այստեղ այսինքն այստեղ սելեկտիվ լինելու հիմքեր, իրավական հիմքեր չկան, եւ կարծում եմ, որ պետք է հենց այս ճանապարհով գնալ։ Այլ բան է, որ մենք ուղղակի անկախ այս հավաքների մասնակիցներից կամ չմասնակիցների հանգամանքից, բան, պաշտպանության հանձնաժողովը պետք է քննարկի ու պետք է հետևողական լինի։ Դու հավաքների ընթացքը այսպես խոչընդոտելու, թույլատնելու, ավելի քիչ մարդ էստեղ համարում եմ անընդունելի այդ զուգահեռներ տանելը, անընդունելի եմ համարում, որովհետև մեծ հարցով իրականում խնդիրները կա, բայց սրա հետ չպիտի կապել, որովհետև դա դրա հետ կապ չունի։ Շնորհակալություն, պարոն Սակունց։ Ես
շատ հստակ ասեմ, որ դատապարտելի է նման հայտարարությունը։ Դա ուղղակի պետքա ինչքան չհասկանա մարդ, որ դա քաղաքական հետապնդման հրահանգ է։ Ինչու համար։ Ոչ թե հավաքները զորահավաքի կազմակերպում են, այո, բայց եւ դա պետության, հա, զինված ուժերի, ուրեմն ամրապնդման, բայց եթե դու այդ գործիքը կիրառում ես թիրախային առանձնացնելով հավաքի մասնակիցներին, դա ուղղակի խայտառակություն է։ Ավելին, մի բան գիտեք, ասի թե քաղաքական հայտարարություն գնա, գնահատական։ Այ եկեք մասնակցում եք, դեր գնացեք պաշտպանիկ եւ այն դա քաղաքական հայտարարություն է, օքեյ։ Բայց դու մասնակից ես դարձվում ռազմական ոստիկանության պետին, զինկոմին եւ այսինքն դու, չէ, այսինքն հասկանում եք, արդեն հայտարարությունից կամ գնահատականից կամ դիրքորոշումից, հա, դա կարա, չէ՞, արդեն ուղղակի գործողության է ուղղվում։ Եվ ես դա իրապես անթույլատրել եմ համար, որովհետեւ դուրս է գալիս, որ հավաքի մասնակիցը ունենալով ինչ որ կարծիք, որի հետ ես էլ կտրուկ համաձայն չեմ, հա, ընդհանրապես համաձայն չեմ այդ մոտից, բայց դու ըստ կարծիքի կիրառում ես մի հատ գործիք ճնշելու համար, որ նրա մոտ առաջ գա կասկած կամ զսպվածություն մասնակցելու, այսինքն դու միավորման կամ հավաքների ազատության իրավունքի իրականացման նկատմամբ ճնշում ես գործադրում, հասկանում եք, եթե ասեք, թե գիտեք, թե հա հերթական հավաքնա, ավարտենք էլի, չէ, իհարկե ինքը եւ ինքը պետքա դատապարտում եք, ես դատապարտում եւ ինքը պետքա փոխի անպայման, ոչ թե միայն դատապարտելով, չէ, պետքա կանոնի ասի, որ ուրեմն սխալ եմ եղել այ քեզ բան, Ստիփին Թոմասյան զղջա, ահա ենթադրենք, որ եկավեն պահներ, դուք հնարավոր համարում եք, որ սա կանդրադառնա հավաքների մասնակիցների թվի վրա, ինչ որ կերպ կանդրադառնա ընթացքի վրա։ Կանխատեսում չեմ ուզում անել, որովհետև թվային հարցում ես ամենալավ մասնակիցը չեմ, բայց կարծում եմ, որ սա քաղաքական հստակ պատժամիջոց է եւ պատժի փորձ, որովհետև ինչ է նշանակում հավաքի մասնակիցները լավ կանեն, որ գնան երամսյա հավաքներն ու սկսեն գործնական քայլեր ատողությամբ։ Եվ ուզում եմ հակառակ հորդորով հանդես գալ, եթե այդպես է, լավ կլինի, օրինակ, իշխող կուսակցությունը սկսի հենց իրենից, եթե իրանք խոսում են եւ շատ կարեւորում են սահմանների ամրությունը եւ երկրի պաշտպանությունը, թող մենք խորհրդարանական ջոկաձևավորեն, որ 90% падգամավորը, չասեմ քանի տոկոս, մեծամասնությունը իշխանական падգամավորների բանակում չեն ծառայել։ Եվ ամենակարևորը, երբ որ ես 2 տարի առաջ ահազանգում էի, բարձրաձայնում էի, որ Հայաստանի սահմանները պաշտպանված չեն, Հայաստանում առաջնագիծը կահավորված չէ, ինձ ասում էին, որ ամեն ինչ շատ լավ է, կահավորված է, դուք չեք տեսնում, այնքան անտեսանելի էր այդ կահավորումը, որ ադրբեջանցիներ եկան, մտան եւ արդեն 1 տարուց ավել Հայաստանի ինքնիշխան տարածքում են հաստատվել եւ իմ հայրենիքում են հաստատվել, ու ես ուզում եմ արձանագրել, ով դիմավորեց ադրբեջանական զինուժին, հովիվները։ Եվ այս վիճակը նոր չի, նոր չի, այսինքն Հայաստան, օ, այսինքն հանրավաքի մասնակիցների հաշվին պիտի լինի, բոլորին պետք է անեն նոյեմբերի 9-ից հետո, երբ որ ադրբեջանական զինուժի ներկայացուիչները իրենց GPS-ով Հայաստանի սահմանն էին գծում, այդ ժամանակ պետք է գործեին եւ Հայաստանի պաշտպանություն իրականացնող պաշտոնական գործառույթներ ստանձնած զինծառայողները կանգնեին իրենց տեղերում, ոչ թե գային տուն, ադրբեջանցին որոշեր ուր կանգնել։ Շնորհակալություն, իսկապես միանում եմ այն դիրքորոշմանը պարոն Սակունցի, որ դա ուղղակի միջամտություն է հավաքների ազատության նկատմամբ եւ դատապարտելի արարք է, որովե պաշտոնյա իր խոսույտում, իր հայտարարությունների մեջ պետք է մարդ իրավունքները ոտնահարող կամ նսեմացնող հայտարարություններ չանի։ Չկա այստեղ իրավունքների գերակայություն, այսինքն հայրենիքի պաշտպանությունն է մի կողմից, մյուս կողմից քաղաքացիական իրավունքը։ Իրենք օրինակ Տիկին Թոմասյան, ես հետևել եմ նիստի ամբողջ ընթացքին, ես ասում եմ, ինչ որ ընդեղ ասում են իշխանության ներկայացուցիչ պատգամավորները։ Իրականում այստեղ հիմա հավաքների ազատության իրավունքը եւ բանակի պաշտպանության իրավունքի հարց չէ, այստեղ նախ իրավունքի հարց է քննարկվում, արդյոք հենց այս պահին պետք է այդ հարցը քննարկման առարկա դառնալ,
բավականին ժամանակար այդ պարբերաբար հայտարարում է զորավարժություններ, հավաքներ եւ հենց այս պահին այդ հարցը քննարկման առարկա դառնալ եւ ներկայացնել, որ պետք է տվյալներ տրվի պաշտպանության նախարարին այդ գործողությունները կատարելու, ամեն դեպքում ես միջամտություն եմ համարում։ Եթե պայմանավորվեն, որ ամեն մեկը արդեն ավարտին մեկ նախատեսության ոստիկանության բաժնում բերման ենթարկվածների տվյալները որևէ իրավական իրավունք չունի պնեին հանձնելու։ Բերման ենթարկված անձին, որը ենթադրենք հիմնավորվածության չանդրադառնանք, թե ինչքանով է հիմնավոր վարչական բերման դուգանք եւ այդտով այդ ռիսկ անում է տվյալները, այդքան գլխանյա մարդկանց անձնական տվյալները փոխանցել մեկալ գերատեսչության, որ ընդհանրապես կապ չունի դրա հետ։ Այն էլ բերման ենթարկվածների ցուցակ։ Սա է ամենանայվ մյուս ոնց ասեմ, ոքի անակնկալ է, որ ասենք թե կարելի է նման բան պատկերացնել։ Ամփոփելով մեր այս քննարկումը մեկ նախադասությամբ, Տիկին Գրիգորյան, խնդրեմ, ամփոփելով առագ-առագ ավարտենք։ Ամփոփելով պիտի ասենք, որ տեսեք, ամենակարևորը սկսեցինք ժողովրդավարությունից։ Ժողովրդավարությունը շատ փխրուն է, ու ժողովրդավարությունը փխրուն է բոլոր երկրներում, մեր երկրում հատկապես հիմա։ Այստեղ բոլորը պարտավորություններ ունեն, բայց ամենակարևորը, երբ խոսում ենք ոստիկանության կողմից անհամաչափ կամ հակաօրինական արարքների մասին, կարծում եմ ամենակարևոր խոսակցությունը պիտի լինի ինչ է դրան հաջորդում, այսինքն ինչ պատիժ է հաջորդում։ Ես կարծում եմ, որ ժողովրդավարական պետության կարևոր երաշխիքը ընդհանրապես պետական ինստիտուտների այդ թվում հատկապես իրավապահ մարմնի տվյալ դեպքում իրավունքի գերակայության սկզբունքի դիրքերում գտնվելն է, որը երաշխիք է, որպեսզի ընթացքը առանց բռնության, առանց որևիցե խժդժությունների տեղի ունենա, իսկ թե ով ում ձայները կշատ լինի կամ բան կլինի, դա ժողովուրդը կորոշի, հա, այսպես ասեմ, բայց միչև դու չափահով ես իրավունքի գերակայության սկզբունքը, դու չես կարող երաշխիք ունենաս, որ ժողովրդավարությունը կարող է ուրեմն ընթացքը։ Մարդու իրավունքները եւ ժողովրդավարությունը այլընտրանք չունեն։ Հետևաբար մենք պարտավոր ենք հետևել այդ կանոններին եւ մենք պարտավոր ենք հանուն դրանց անել անհնարինը։ Եվ Հայաստանում այսօր իրականացված գործընթացները չեն բխում մեր պետական շահից, չեն բխում հենց մեր ապագայի տեսլականից։ Հետևաբար բոլոր կողմերը պետք է անեն հնարավորը, որպեսզի Հայաստանը շարունակի գնալ ժողովրդավարացման ճանապարհով։ Մենք այլընտրանք չունենք։ Գտնում եմ, որ խոշտանգումներից ձերս մնալու իրավունք ինքը բացարձակ իրավունք է, որևէ պարակայում, որևէ դեպքում անընդունելի է նմանատիպ ձևով ոստիկանական գործողությունները, որը այս օրերին մենք ականատես ենք դառնում, բայց միաժամանակ էլ ես գտնում եմ, որ խոսքի ադելության գեներացումը նաև այն անձինք, ովքեր որ այլ կարծիքներ ունեն կամ այլ քաղաքական դիրքորոշում ունեն, որևէ պարակայում պետք է ժողովրդավարական պետությունում չբռնության ենթարկվեն, այլ հայտարարություններ եւ բռնություններ պետք է չլինի որևէ կողմից, որևէ մեկի նկատմամբ։ Շնորհակալություն։ Վարձանագրել, ես մեկ նախադասությամբ ուզում եմ ավելացնել, երբ որ մենք խոսում ենք ոստիկանական գործողությունների մասին, այն դժբախտ պատմությունը, երբ որ եղավ Նիկոլ Փաշինյանին ուղեկցող ավտոշարասյան աշխատակցի կողմից, երբ որ վրայերթի ենթարկեցին ու թողեցին տիկնոջն անօգնական գնացին, այդտեղից պետք է սկսել, իսկ այդ մարդը այսօր ազատության մեջ է։ Հուսանք, որ պատիժը չի ուշանա, այն ամենայնիվ այսպես մեծ մասով էլ ստորագրություն չհեռանալու մասին խափանման միջոցը դատախազի միջնորդությամբ փոխվել է կալանքով։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, հիշեցնեմ, որ այսօրվա քննարկմանը մասնակցում էին Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Քրիստինե Գրիգորյանը, Արթուր Սաքունցը, Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի նախագահ, Թագուհի Թովմասյանը, ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր, եւ Արա Ղարագյոցյանը, Հելսինկյան ասոցիացիայի փաստաբան։ Շնորհակալ եմ քննարկմանը մասնակցելու համար։ Ցտեսություն։